Հայաստանի կողմից մշտապես նշվել է, որ Զանգեզուրի միջանցքի մասին քննարկումներ չեն ընթանում, այդ դեպքում Իրանում ինչու այդպիսի անհանգստություններ տիրում, ինչով կբացատրեք։ Հայաստանի կողմից բազմիցս նշվել է, որ Զանգեզուրի միջանցքի տրամաբանությունը որևէ կերպ ընդունելի չէ Հայաստանի համար, եւ նաեւ կարևոր եմ համարում նշել, որ վարչապետի Ադրբեջանի նախագահի եւ Եվրոպայի խորհրդի նախագահի վերջին հանդիպման արդյունքում, երբ Ադրբեջանի նախագահան հանդիպումից հետո համապատասխան հայտարարությամբ է հանդես եկել, այդ թվում նաև Զանգեզուրի միջանցքը հիշատակելով, Եվրոպայի խորհրդի գրասենյակը, նախագահի գրասենյակը հերքող հայտարարությամբ է հանդես եկել, որ նման բան չի քննարկվել։ Սա ընդհանրապես այս գործելաոճը նոր չէ, Ադրբեջանը մշտապես առանձնացել է նմանատիպ գործելակերպով, սա առանձնապես չի օգնում կամ խրախուսում կոնստրուկտիվ քննարկումներին, բնականաբար, բայց ցավոք մեր հարևանները առանձնանում են նմանատիպ ոչ պատշաճ կամ պայմանավորվածությունները չպահող ուրեմն գործելակերպով, եւ Հայաստանի դիրքորոշումը այս հարցում չի փոխվել։ Այսինքն քննարկումներ տեղի ունենում են, թե ոչ, ոչ, Հայաստանը հրաժարվում է նման հարց քննարկել, հրաժարվել է ի սկզբանե, իսկ թե այդ հանդիպումներին ինչպիսի հայտարարություններ են հետևում, դրանց մասին դուք տեղյակ եք, բայց կարծում եմ շատ կարևոր է արձանագրել, որ վերջին հանդիպմանը հետևել է Եվրոպայի խորհրդի նախագահի գրասենյակի հերքումը, սա կարծում եմ հաստատում է Հայաստանի ուրեմն դիրքորոշումը եւ ճշմարտացիությունը։